Հոկտեմբերի 27-ի ամբողջական բացահայտման հետ կապված փոփոխություններ դուք ակնկալում եք, ինչ որ նոր անելիք այս նոր իշխանություններից, դուք ինչ որ ակնկալիքներ ունեք այս առումով։ Այո, ակնկալիքներ ունեմ եւ կարծում եմ, միևնույն ժամանակ կարող եմ կարծիքս ավելի մեծ տոկոսային ասել, 90%-ի չափով համոզված եմ առաջին հնարավորության դեպքում, եթե լինի շանս, որպեսզի լիարժեք բացահայտվի այս իշխանությունները, կամ կդրսևորեն եւ ոչ չի խոչընդոտում իրենց, որպեսզի կարողանան գործը վերաբացել։ Ինչից պետք է սկսել, պարոն Սարգսյան։ Դե նախաքննական նորի հայտ եկած հանգամանքները, որոնք բազում են, այսինքն յուրաքանչյուր գործը, որը որ փակված է, բացելու դեպքում քրեական օրենս գրքով կարծում եմ տիլիդի, որ նորի հայտ եկած հանգամանքներ, իսկ նորը հայտ եկած հանգամանքներ բազում են եւ կան, դրանք կարծում եմ իրավաբանները կամ մեր դատապաշտպանները կներկայացնեն։ Հիմի այդքան չնշեմ հերթով, բազմաթիվ հայտարարություններ, բազմաթիվ մարդկանց կողմից տրված Հարությունյանի մեղրի հայտարարության մասով կնա չեմ չէ կարող է նոր հանգամանք։ Ուրեմն հարցը եթե տալիս եք, ինչի՞ վերջ լսեք, եթե ես ամփոփեմ նոր մնացածը նորից հարցախեղ տարեք։ Պարոն Հարությունյանի ո՞ր Հարությունյանի Վաղարշակ պաշտպանության նախարարի մեղրի պայմանավորվածության մասով։ Մեղրի պայմանավորվածության մասին Վաղարշակ Հարությունյանը նորություն չի ասում, չնայած ավելի հանգամանալից է ներկայացնում։ Այդ մասին կարծում եմ, եթե մոռացել եք, ամենասկզբից խոսել է եղբայրս Արամը Սարգսյան, որ կա եղել է մեղրի փոխանակման հարց, քննարկվել է, եւ առաջին անգամ Արամ Սարգսյանը որպես մարդ, որպես եղբայր եւ որպես դուժող կողմ ինքը այդ հարցի մասին խոսել է։ Դրանից մեկը, այսինքն նորի հայտ եկած հանգամանքների արդյունքում նոր իշխանությունները կարող են վերաբացել հոկտեմբեր 27-ի գործը, իսկ կարճված մասով, որտեղ որ կա երկրորդ մասը, այնտեղ խնդիր չկա, կարող են անմիջապես բացել։ Այնպես որ չեմ կարծում, որ միայն այս 5-ն էին եւ այս 5-ով վերջացավ ամեն ինչը, եւ բազում ասեցի էլի, կան հանգամանքներ նորի հայտ եկած հանգամանքների հիման վրա բացել, վերաբացել հոկտեմբեր 27-ի գործում։ Օրինակներ 1-2 կամ ի՞նչ փուլից այդ հանգամանքները իհայտ եկան։ Հանգամանքների նորի հայտ եկած հանգամանքների մենք յուրաքանչյուրս մեր մեջ ունենք, ես էլ ունեմ հանգամանք, որ կարող եմ բարձրաձայնել, եթե դրան հրաժեշտությունը լինի։ Կա հանգամանք, որ ստահակը կարող էր խոսել եւ ուզում էր խոսել ժամանակին, որ իրան թույլ չտվեցին խոսելու, որովհետեւ ինքը դեռ նոր կրկնեցի մի քիչ առաջ հարցազրույցի ժամանակ, որ նա դեռ 2003 թվականին, երբ որ ես ինքս եղել եմ ազգային անվտանգության մեկուսարանում, այդ ժամանակ ինքը այնտեղի կալանավորներին, ամբաստանյալներին, որոշակի նաև դատապարտյալներին, որոշակի մեղադրյալների ուղարկում էր, այսպես ասած, նամակներ։ Այն ժամանակ այդքան էլ հեշտ չէր այդ նամակներն ուղարկում էր բանա հայերեն, ոնց ասեմ, մանգալուտեղ մաքուրոտի հանելու պրագուլուչնի, որ հանում էին կլոր շարիկների տեսքով, ինքն հետո մեր տարբեր խցերի կողմ, այսինքն դրանք բաց խցեր էին, որոնց վրա բաներ երկացիա մետաղալարերով փակված էր, բայց փոքրիկ շարիկներ անցնում էին, ինքը բոլոր այդ քայլելու տեղերը գցում էր, եւ շատերն են ստացել այդ, որ ինքը բարձրաձայն ուզում է խոսել եւ իրեն լրացնում են դեռ ժամանակվանից։ Հիմա հնարավոր է դա, այսինքն ինչ որ իրավիճակ լինի եւ եթե ցանկություն ունենան լսելու, եթե բարի կամ դրսեւորվի, կարող են նաեւ լսել, կարող են նաեւ քննարկել, նաեւ տեսնեն ինչա ուզում այդ մարդն ասել։ Չեմ կարծում, որ ինքը Արման Բաբաջանյանի հանդիպումից հետո, երբ որ ինքը իրեն կարծում է որպես հերոս կամ փրկիչ, չեմ կարծում, որ ինչ-որ նոր բան կարա ասել, բայց կարող են նաև քնչական մարմինը տարբեր մեթոդներ ունի լսելու յուրաքանչյուր մեղադրյալի եւ նրա միջից կորզելու են իրեն ինչ պետք է, ինչ որ ճիշտ է, ինչ որ ճշմարտությունն է։ Պարոն Սարգսյան, Կաշկանդող հանգամանքը, որ այդ նոր հանգամանքներ առաջի հայտ չէին գալիս, ըստ ձեզ նախկին իշխանություններն էին։ Ուրեմն չասեմ նախկին իշխանություններ, ասեմ այն մարդկանց, ում ձեռնատու էր հոկտեմբեր 27-ից հետո, ովքեր շահայկան դուրս եկան մինչև այս հեղափոխությունը։ Այս հեղափոխությունից հետո այս մարդիկ, ովքեր եկել են իշխանության, այս մարդկանց ձեռքերը կաշկանդված չեն, այս մարդիկ հոկտեմբեր 27-ից միայն դուժել են, այսինքն երկրի 20 տարի հետ գցելով։ Այս մարդկանց ոչինչ չի կաշկանդում, որպեսզի վերաբացեն, իսկ նրանք, ովքեր որ
թույլ չէին տալի, որպեսի բացահայտվի կամ ավելի խորը քննություն տարվի, կարծում եմ իրենց էլ ձեռնատու, կլիներ դա։ Ինչ չեք իմանում, դու 2003-ից կամ 2000-ից սկսած ովքեր են եղել եւ որտեղ են եղել։ Ես չասեմ Ռոբերտ Քոչարյանին անձնապես չեմ կարող ասել, բայց այդ ժամանակ իշխանությունները հերթից մանրից մինչեւ մեծ, փոքրից մինչեւ ամենաբարձրը, եթե մարդիկ չէին թույլ տալի, որպեսի նախագնությունը մինչեւ վերջ իր հուլով գնա, ուրեմն դրանք այդ մարդիկ։ Ասացիք դուք էլ ձեր մեջ օրինակ նոր հանգամանքներ ունեք, որոք որ վերաբացվել դեպքում խոսեք, կակնարկեք ինչի մասին օրինակ խոսք։ Դուք քննություն եք տանում ինձանից, բանեք տանում։ Ուրեմն երբ որ կգա ժամանակ, այն ժամանակ էլ կխոսեմ։ Պարոն Սարգսյան, չգիտեմ, գուցե դուք անդրադարձել եք արդեն այդ հարցին, Նաիրի Հունանյանը վաղաժամ ազատ արձակման դիմում է ներկայացրել, դուք ինչ կասեք այդ մասին։ Ես այն կարծիքին եմ, որ այս իշխանությունների օրոք, ներկայիս իշխանությունների օրոք, իմ կարծիքը դա, եւ եթե նորմալ մտածելակերպ կամ նորմալ դատողություն ունեցող յուրաքանչյուր ով լինի իշխանության, Նաիրի Հունանյանը երբեք ազատ չի արձակվի, եւ վստահ եմ, որ անկախ նրանից, որ էլի հարց կառաջանա դրանից, թե կարող է գործարքի գնան կամ որպեսի դատապարտեն Ռոբերտ Քոչարյանի վրա կոմպրոմատներ հավաքեն Նաիրի Հունանյանից, երբեք այս իշխանությունները որևիցե մեկի հետ գործարքի չեն գնա, եւ բացառվում է, որ գործարք լինի եւ Նաիրի Հունանյանը ազատության մեջ լինի։ ԵԿՄ-ն այսօր հայտարարություն տարածեց եւ Սասուն Միքայելյանն ասաց, որ եթե ժամանակն է, որ պարոն Ջանգիրյանը խոսի, դա շատ բան կփոխի։ Պարոն Ջանգիրյանը ինչ ասելիք ունի, կարող է նրա իմացած էական նշանակություն ունենալ։ Ես նայեցի Սասուն Միքայելյանի հարցազրույցը եւ եթե պարոն Ջանգիրյանը որևիցե բան գիտի եւ չի կարողանում, չի արտահայտում այսօր, էլ երբ դի արտահայտվի։ Եթե գիտի, նա իշխանով գործին օգուտ կտա թե չէ, չգիտեմ, բայց Ջանգիրյանը ժամանակին հայտարարեց, որ կգա ժամանակը կխոսեմ կամ ինչ որտեղ, ինչ որ ժամանակ նաեւ արտահայտվես, շատ էսպես հիմնական միտքը բառերը չեմ հիշում, ձեզ խելոք պահեք, այլապես կխոսեմ, այս տեսակի ինչ որ արտահայտություններ արել։ Եթե ինչ որ ինքը գիտի, ես չգիտեմ, թե ինքը ինչ գիտի, այդ հարցը կարող եք իրեն տալ, բայց կարծում եմ ձեզ էլ չի պատասխանի, եթե ինքը գտնի նպատակահարմար պարոն Ջանգիրյանը, կարծում եմ նախաքննությունը սկսելու դեպքում ինքը կխոսի։ Ժամանակ ինչ էր կարող խոսել։ Կարող էր իհարկե, եթե ունի ասելիք։ Իհարկե կարող էր։ Եթե բարձրաձայն ասում ա, որ ձեզ խելոք պահեք, այլապես կխոսեմ, ուրեմն ասելիք ունի, կամ օթի մեջ հաթաթա էր տալի իրեն փրկելու համար, չգիտեմ։ Հիմա ինքը պիտի ապացուցի, որ ինքը հենց այնպես չի արտահայտվել, այսինքն պիտի խոսի եւ ասի այն ինչ որ ինքը ժամանակին չի ասել ու լռել է։ Այնպես որ կուզենայի, որ խոսեր եւ իր վրայից գոնե այդ մեղքը հաներ։